Սիրելի հայրենակիցներ, առողջ ժամը 11-ից ազգային ժողովի դահլիճում իրավապահ համակարգի ամբողջ վերնախավը իրոք զարմանալի էր, ողջունելի էր, համբերատար ժամը շարունակ քննարկման էին մասնակցում, թվեր, ստատիստիկա, զրո պայքար կոռուպցիայի դեմ, մինչև քրեական օրենսգիրքն ու քրեադատավարական օրենսգիրքը ամեն ինչից վեր են, հետո նայում ես գետին, տեսնում ես ինչ վեր են, երբ ուզում են բռնում են, երբ ուզում են թողում են, տարիներով կարող է քաղաքապետ պահեն բերդում, առանց որևէ հիմքի, քաղաքական հայացքներով Արմեն Աշոտյանին կարող է տարիով պահեն, այսօր բարձրաձայնեցի Միքայել Արզումանյանի մասին, այս ամբողջ քննարկումները վերջում պայթեցի, չեմ անդրադառնա այդ ամբողջ պատմությանը, երբեմն պայթել են, այստեղ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի թեկնածուն, երբ որ ԿՊ-ի պատգամավորները սկսեցին նեղել, նեղացավ մարդը պարզ ասեց, ասեց ժամանակին ինձ ազատեի, զանգել են, պահանջել են այս դատավորի մասին դրական եզրակացություն տալ։ Ու այդպես, այդ պղպջակներ են, մեկ-մեկ պայթում ա սիրելի հայրենակից, մեկ-մեկ չի պայթում, երբ պետք ա լինում պայթում ա, սա է համակարգը, չեմ անդրադառնա որևէ մեկին անհատապես, սիրելի հայրենակից, խոսքս ուղում եմ քեզ, դու որ հասկանաս քո երկրի կառավարման համակարգը սա է, երբ պետք է ամենաբարձր պաշտոնյային պրոպկի նման կհանեն, պաշտոնազրկեն, քրեական գործ կհարուցեն, կնստացնեն, 6 տարի ձերաշների առաջա, սիրելի հայրենակից ամեն մեկդ, մի հատ թուղթու գրիչ վերցրեք, համարեք ձեզ մի հատ փոքր համակարգի ղեկավար, ի վերջո պետական համակարգում կարևոր լրագույնը, ուժային կառույցներ, մի հատ գրեք, ԱԱՑ-ը, ոստիկանություն, այսպես, հերթով գրեք, մեկ էլ ամսաթիվ տարեթիվ Նիկոլ Փաշինյանը փոխեց ԱԱՑ-ը, պետին Նիկոլ Փաշինյանը փոխեց ԱԱՑ-ը, պետին, սիրելի Հայաստանի քաղաքացի, հպարտ քաղաքացի, որ 2018 թվականի օգոստոսի 17-ին խոստանում էին քեզ հրապարակում որևէ քայլ չանել քեզնից գաղտնի, մինչև հիմա կարաս ասես, Արգիշտիկ Քյարամյանը, ԱԱՑ-ը պետի պետի պաշտոնից 2020 թվականի հոկտեմբերի 8-ին ինչի ա պաշտոնազրկվել, չեք կարա ասեք, որտեվ այդ համակարգը, Փաշինյանական համակարգը ամեն ինչը փակ իր աշխատասենյակում, կաբինետում մենակ որոշումով ա, մի հատ հաշվեք, ԱԱՑ-ը պետին հանում են, տանում են ատոմակայանի տնորեն, այն օրը ՊՊՑ-ի ծառայողներին, որոնց հետ էստեղ բախում են ունեցել, տղեկ ասում եմ, ձեր հրամանատարին գեներալ Սաքոյին խեն հանել, գեներալ մարդ, սիրելի Հայաստանի քաղաքացի, Հայաստանի բոլոր բարձրաստիճան պաշտոնյաների անվտանգությունն ապահովող պետական պահպանության ծառայությունը, որը Նիկոլ Փաշինյանը դարձրեց իր ենթակայությամբ, գեներալ մարդու մի գիշերվա մեջ հանեցին, մեկդ կարասի, պատգամավորներից սկսած, բոլորը փսփսում են, չէ՞ ասում ես սալյուտ են խփել դվինուն Նիկոլ Փաշինյանը, վախեցել է, Սաքոյին հաջորդ օրը հանել է, սա պետական համակարգ չի, սիրելի հայրենակից, բոլորի պրոբլեմն է դա, մեր երկրի անվտանգության պրոբլեմն է դա, տեսնում ես ջեկի տնորենի տեղակալ են նշանակում, այդպես է, երբ պետք է պրոպկի նման կհանեն, հետո եթե մի քիչ սիրաշային լավ մի հատ գործի կնշանակեն, ամեն տեղ ասա, ամեն տեղ, Նիկոլ Փաշինյանի աշխատակազմի ղեկավար, մի հատ հաշվեք 18 թվից, քանի օքեա դուրս եկե, շապատներով նշանակում, շապատ հետո դուրս են հանում, և դրա պատճառով է, որ ամեն մեկս դժգոհում է հանցագործությունից, թմրամիջոցից, հիմա ամեն քայլափոխի դասատուից մինչև ծնող լացում են, թմրանյութը հայտնվել է դպրոցում, ամեն քայլափոխի լացում են, ամեն տեղ հանում կրակում են, իրիկունները բոլորը պարեկներից հա գոհել են, դժգոհել են, բայց ամբողջ քաղաքի կենտրոնը գոռում է ժողովուրդը, ասում է բարձր երաշխիքով պետնիվեկն ու ռուսական համարներով թերև են գալիս քաղաքի կենտրոնում, ձեռները բռնող չկա, սիրելի հայրենակից, այսօր իրիկուն խնդրում եմ ամեն մեկը մի պահանջատվի ու երբ իրան համարի մի հատ փոքր համակարգի ղեկավար, թույլ կտար Նիկոլ Փաշինյանի կառավարման ձևով որևէ մեկին կես ժամ կառավարել այդ համակարգը, շնորհակալ եմ։